Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Հակոբյան հանձնաժողովին կատարած աշխատանքի համար այս մեկ տարվա, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել հանգամանալի զեկույցի համար և արդեն խոսենք ըստ բովանդակության, դուք այո խոսեցիք գործիքակազմերի բացակայության մասին, որ չունեք այն գործիքակազմերը, որով կարող եք օրինակ ատելության քարոզը վերահսկել եթերից, ես ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ անցած տարի նույն հարցն եմ տվել, խոսել ունեցած գործիքակազմի մասին. Մենք գիտենք, որ բազմաթիվ հեռուստատեսություններ անհավասար պայմաններում են գտնվում, որովհետև կան հեռուստատեսություններ, որոնք ցուցադրում են չլիցենզավորված ֆիլմեր, դրանով նրանք վարկանիշ են ձեռք բերում, հետո իրենց եթերից, ունենալով արդեն բարձր վարկանիշ, իրենց եթերից հնչեցնում են օրինակ ատելության խոսք. Այո, մենք այսօր չունենք գործիքակազմ ատելության խոսքի հետ որևէ բան անելու, բայց ունենք գործիքակազմ, որպեսզի տուգանենք եւ ընդհանրապես բացառենք, որ որոշ հեռուստաընկերություններ չլիցենզավորված ֆիլմեր ցուցադրեն, դրա հաշվին ունենան վարկանիշ եւ հետո իրենց լսարանին ատելության խոսքով հանդես գան։ Ինչ աշխատանք է արվել այս մեկ տարվա ընթացքում այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Ես կարծում եմ, ձեր տվյալները մի քիչ հնացած են։ Այսօր մայրաքաղաքային եւ հարապետական ծածկույթի մարզայիններում 1-1 այդպիսի բաներ կարող ալինել եւ մենք մի քիչ ավելին բռնվում ենք մոտենում, բայց հանրապետական եւ մայրաքաղաքային ծածկույթի հեռուստաընկերություններում այդպիսի բաները գրեթե բացառված են։ Չկան։ Չկան, որտեղ դա հնարավոր չի։ Ամեն ամիս նրանք ներկայացնում են իրենց ցուցադրված արտադրանքի, գնված արտադրանքի պայմանագրերը, հեղինակային իրավունքները, այլ բան է, որ նրանք հիշում եք ժամանակին ասում էին թուղթ են առնում ծախում։ Նրանք մի ընկերությունից Ռուսաստանում ունեն, որը դրա իրավունքը չունի, եւ այստեղ մենք ցավոք գործառույթներ չունենք։ Միայն դա է այդ փոքր, հա, լայզեյքան ռուսները ասում են, որով նրանք կարող են այդ ֆիլմերը ցույց տան։ Երկրորդը, հիմա հսկողությունը ոչ միայն մեր կողմից է, այլ նաեւ այդ ֆիլմերի դիստրիբյուտորների կողմից է։ Բացի մեզանից նրանք էլ են վերահսկում եւ մենք բազմաթիվ բողոքներ ենք ունենում այդ չարտոնված ֆիլմեր ցույց տալու պարագայում։ Մենք փորձում ենք, որպեսզի նրանք իրեր հետ, այսպես ասած, լեզու գտնեն, շատ ժամանակ չենք տուգանում եւ հարթում ենք դա ինչ որ հավելյալ իրենց կողմից, հա, տնտեսական շահերը բավարարելով։ Եվ Մոսկվայում էլ ինձ այնտեղի դիստրիբյուտորները նամակներ էլ ունեմ, շնորհակալություն են հայտնում, որ վերջին մի տարվա մեջ, հա, այն շիլաշփոթը, որ կա հեղինակային ռենքների մեջ, դա շտկվել է։ 2017 թվին մենք ստուգեցինք, հեռուստաընկերություն կար, չեմ ուզում անուն տամ, որտեւ ինքը արդեն գոյություն չունի, իր բաժնի մասը ծախելը, 7 տարվա ընթացքում որևէ ֆիլմ հեղինակային իրավունքներ ունեցող ցույց չի տվել։ Բոլոր ֆիլմերը մայրաքաղաքային ծածկույթ է եղել։ Եղել են ոչ օրինական։ Այսպիսի բան այսօր հնարավոր չի։ Լինելու դեպքում պատժվում են։ Մեզ մի քիչ ավելի դժվար է վերահսկել կաբելային ցանցերը, այնտեղ դա կարող է լինել, բայց այստեղ էլ մենք մի խնդիր ունենք, մենք ունենք հայկական ընկերություններ, որոնք ցույց են տալի օտար երկրաֆիլմեր, եւ կաբելներում ունենք այլ երկրների ընկերություններ, որոնց հեղինակային իրավունքի պահպանման մենք փաստաթղթերը չենք կարող տնել, եւ շատ խիստ հսկողության տակ դնել մեր հերարձակողներին, կաբելային այդ հեռուստացրագրերի հեղինակներին, մենք արտոնություն ենք տալի դրսիններին, որտեղ իրանց համար փող ամոցում եւ այդ բոլոր գումարները գնում են դուրս։ Ստեղ էլի կարգավորման խնդիրներ կան, ստեղ քո այստեղ տեղական արտադրողի շահերի պաշտպանության հայեցակարգ է պետք, որով օրենքով էլի նախատեսված չի, այստեղ էլի անելիքներ կան, բայց եթե ձեր մտահոգությունը փորձեմ փարատել, ապա հիմա այդպիսի խախտումները նոր տասնապատիկ ավելի քիչ են, քան նախկին։ Եվ մենք աշխատում ենք, ուշադրություն դարձնում ենք։ Արձագանք։ Կշարունակեմ, էլի մի քանի բան ունեմ ասելու։
Առողջություն։ Առողջություն։ Շնորհակալություն, ինչպես դուք նշեցիք, որ իմ տվյալները հնացած են, ես ուրախ եմ, որ իմ տվյալները հնացած են, չնայած իմը ոչ թե տվյալներ էին, այլ հարց էր, թե ինչ է արվել այս մեկ տարում, ես ուրախ եմ, որ աշխատանք արվել է այդ ուղղությամբ, այո, խնդիրը կարգավորվել է մայրաքաղաքային հեռարձակողների հետ կապված, բայց կարծում եմ կաբելայինի հետ կապված էլ պետք է աշխատանք տարվի, որովհետև այդ նույն ատելության խոսքը քաղաքացու հեռուստադիտողի համար մեծ հաշվով տարբերություն չկա, մայրաքաղաքային հեռարձակողի կողմից է գալիս, թե կաբելայինի կողմից, և մի բան էլ ասեմ, մեր որոշ գերատեսչություններ իրենք են նախաձեռնություններով հանդես գալիս, ունեք արդյոք հնարավորություն, օրինակ դուք ինչ-որ նախաձեռնությամբ հանդես գաք, առաջարկ ներկայացնեք ազգային ժողովին, քննարկենք և օրինակ օրենսդրության մեջ փոփոխություններ կատարենք, որպեսզի ձեր աշխատանքը շատ ավելի արդյունավետ լինի։ Շնորհակալություն։ Պարոն Հայրապետյան, այստեղ մենք շատ ենք քննարկել այս հարցը, որտեղ շատ օրենք ընդունվեց։ Ինչ-որ բաներ չհասցրեցանք, եթե իր կիրառման ընթացքում 1-2 ամիս հետո գալիս են ինչ-որ հանգամանքներ, որ դու զգում ես, որ այդ բանում հում ինչ-որ հոդվածներ կան։ Օրինակ, մեր կարծիքով շատ լավ հայեցակարգ էր մրցույթային առաջարկների, երբ որ հեռուստաընկերությունները մասնակցում են մրցույթին, պրակտիկ իրականացնելից մենք լիքը բացթողում տեսանք, որոնք դժվարացնում են մեր գնահատման աշխատանքները, որոնք կարող են կասկածի տակ դնել արդարությունը մեր որոշումների կամ օրինականությունը, այսինքն օրենքի կիրառման ընթացքում է նաև բազմաթիվ խնդիրներ առաջանում, որը մենք օրենքը գրելուց չենք նկատում, դա նորմալ է, ցանկացած օրենք դա սարած նորմ չի և պետք է միշտ կատարելագործվի, այդպիսի առաջարկներ որոշ ուղարկվել է և կառավարության աշխատակազմ և մեր հանձնաժողով գլխադասային և այդ առաջարկները մասնակի շտկման փոփոխություն արենքի ազգային հանձնաժողովը արդեն կան։ Հիմա խոսամ իրական ճշմարտությունը իմանալու համար, ուրեմն երեք առավոտյան, առավոտ շուտ, ինձ մի հատ սկրինշոտ են ուղարկում, այդ սկրինշոտի մեջ Ալինայի նկարն է ու գրած է Նիկոլը հողերը ծախեց, ես վերևի հատվածը չեմ կարդում, միանգամից ոնց կարա սենց բան լինի, ուրեմն այդ էջումս տեղադրում եմ, ես գիտեմ, որ գցենք ինքը Նիկոլա Պաշտ չի, կոնկրետ ես Նիկոլա Պաշտ եմ, ոչ մեկից է չեմ վախենում, ոչ մի բան է չունեմ վախենալու, կոնկրետ հա, ես անձի պաշտում եմ իրան, բայց ամենը առաջինը, աստվածը, իմ ընտանիքը, նոր ինքը, աստված առաջինը, նոր ինքը, որովհետև այդ մարդու բարի հոգիությունը գիտեմ, այդ մարդուն մեծ սիրտը գիտեմ, որ ինչքան մեծ սիրտ է, ինչքան հայրենասեր է, ու չի սիրում թալանել, չի սիրում խաբեբայություն, չի սիրում այդ վերջը, ու տեղադրեցի մեջում, ես Ալինային այդ սկրինշոտը ուղարկեցի, ինքը համար էր ուղարկել ինձ շատ շուտ, էլի կոնֆլիկտ ունեցել էինք, այդ լեննականի բաներով, որ ասել էր, ինքը ճիշտ է ասում, ուղղակի բաներ կա, որ ինքը ճիշտ է ասում, չափազանցած տեսակով, ասեմ, եղել են մարդ մեր հետ, որ ընդեղ եղել են հեղափոխության մասնակից տղեր, եղել են մարդիկ, որ հեղափոխությանը մասնակից չեն եղել, ուղղակի դրսից են եղել, այդ իմ ու իրա կոնֆլիկտի պատճառը գիտեն ինչումն է եղել, ուզեցել եմ միշտ հարթեցնել